Անցնող շաբաթվա բանակային հիմնական իրադարձություններով զինուժն է եթերում։ Ես Դավիթ Դավթյանն եմ, բարի երեկո։ Նախ այն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք համարոտ ու մեկ տեսաշարով։ Ինչ ազդեցություն կարող են ունենալ ներքաղաքական զարգացումները սահմանային լարվածության և բանակի մարտունակության վրա, թեմայի շուրջ Վիգեն Սարգսյանը խոսել է առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Ներքաղաքական իրավիճակից փորձում է օգտվել նաև հակառակորդը կուտակումներ ու տեղաշարժեր ազախա-ադրբեջանական սահմանին, փաստերը կան, տեսանկարահանումները նույնպես։ Զինված ուժերի ստորաբաժանումները շարունակում են իրենց բնականոն կենսագործունեությունը, զորամասերում սահմանված կարգացուցակն է դիրքերում էլ մշտական զգոնությունը, ռեպորտաժ հայ-ադրբեջանական սահմանագծից։ 20-րդ դարի առաջին ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը հարգելով նոր ոչռագործություններ կանխելու ու դատապարտելու կոչով ապրիլի 24-ին հոց բազմության շարքերում ծիծեռնակաբերդի բարձունքում էին նաև զինվորականները։ Եվ ռեպորտաժ զինվորական ամուսինների մասին, նրանց օրինակով բանակը նաև լավ հարթակ է ընտանիք կազմելու համար, Նաիրա Համբարձումյանի անդրադարձը։ Վերջին օրերին Հայաստանում ծավալող ներքաղաքական իրադարձությունները հասկանալի պատճառներով չէին կարող դուրս մնալ զինված ուժերի ուշադրությունից։ Ճիշտ է, բանակը վեր է քաղաքականությունից, սակայն ակնհայտ է, որ ներքաղաքական ցանկացած լարում ինքնաբերաբար ազդում է նաև սահմանային լարվածության վրա, ինչի ականատես է եղանք այս օրերին։ Այս տեսանկյունից պատահական չէ, որ Պաշտպանության նախարարության ղեկավարությունն անցնող շաբաթ հանդես եկավ հայտարարություններով, որոնցում զգոնության կոչ էր անում և հիշեցնում, որ Երևանյան փողոցներում ծավալվող իրադարձությունները ադրբեջանական հավանական ռազմական արկածախնդրության դեպքում կարող են էապես բարդացնել մարտական խնդիրների կատարման համար անհրաժեշտ ընթացակարգերը։ Շաբաթը մեկնարկեց Պաշտպանության նախարարի պաշտոնակատարի ասուլիսով, որի առանցքում հենց այս թեմաներն էին։ Ապրիլը սկսվեց ու ավարտվում է սահմանային իրավիճակի լարումով, սագուցե հակառակորդի օրինաչափ վարքագիծն է, կանխատեսելի մարտավարությունը, միջդեռ կուտակումների և շարժի մասշտաբները վկայում են, սա հերթական դեպքերից չէ, պայմանավորված է նաև հանրապետության ներքին լարումով։ Հուսով եմ, որ յուրաքանչյուրը հասկանում եք, որ շատ օբյեկտիվ և հասկանալի ձևով իրոք հակառակորդը յուրաքանչյուր վարքյան հետևում է մեր մոտ զարգացող իրադարձություններին և եթե նույնիսկ կարդակ մեր ռազմավարական պլանավորման բաց փաստաթղթերը, այդում Վիետնամի արդիականության ծրագրի բաց մասը, շատ հասկանալի է և նեղ մասնագիտական գիտելիքներ պետք չի ունենալ, հասկանալու համար, որ առկա մարտահրավերների պարագայում հակառակորդի իր առջև դրած խնդիրների տեսանկյունից մեր ներքին անկայունությունը ուղիղ ճանապարհ է հարթում նրանց կողմից գործողություններ ձեռնարկելու։ Այսինքն, ես չեմ կարծում, որ մեր հայտարարությունը այդ առումով նոր մեծ բացահայտում էր, բայց մենք պարտավոր ենք որպես պետական կառավարման մարմին հիշեցնել այդ խնդրի մասին։ Վիգեն Սարգսյանն անդրադարձավ նաև ցուցարարների և հավաքների կազմակերպիչների սահմանային վիճակի մասին հաղորդագրությունները կասկածի տակ դնող հայտարարություններին, հատուկ ընդգծելով, նա ով կարող է ենթադրել, որ Պաշտպանության նախարարը կարող է մանիպուլյացիա անել իր հասարակության սպայական անձնակազմի կարծիքը հանրային կարծիքի վրա ներազդելու համար, ուղղակի չի պատկերացնում ինչ է բանակը։ Կուտակումները Արցախի առաջնագծում են, կուտակումները իրոք օրերի ընթացքում զարգացել են, ծավալվել են, եղել են տրամաբանության մեջ որոշակի զորավարժությունների, այդ զորավարժությունների տրամաբանության ավարտից հետո, ինչպես նաև այդ վարժանքների հաճախակիության ավելացման համատեքստում առաջացրել են մտահոգություն։ Փոխշաղկապվելով մեր մոտ ներսում ընթացող գործընթացներին, մենք պարտավոր ենք իրազեկենք հասարակությանը, որ նման վիճակ կա։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատարն ընդգծեց, որ սա չի փոխում զինված ուժերի պարտավորությունը ցանկացած պարագայում, նույնիսկ ամենածայրահեղ իրավիճակում շարունակել ապահովել Հայաստանի և Արցախի պաշտպանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունն ու սահմանների անձեռնմխելիությունը։ Վիգեն Սարգսյանն անդրադարձավ նաև հանրապետությունում տեղի ունեցող իրադարձություններին, փողոցներ և պետական կառավարման շենքեր շրջափակելու գործողություններին, շեշտելով, որ այստեղ ռեսուրսների կառավարման խնդիր է առաջանում, որն ուղիղ կապ ունի հայկական երկու հանրապետ ությունների պաշտպանության հետ։ Ենթադրենք ԱԳՆ-շենքը արգելափակված է, ինչպես եղավ այս օրերին։ Ո՞նց է կարծում, դա պաշտպանակության գործին նպաստում է, թե խանգարում, հատկապես եթե լարվածություն կա, եթե նույնիսկ ընթացիկ ամենօրվա գործառույթ իրականացնելու խնդիր կա։ Եվ ամենակարևորը, պատերազմական վիճակի անցնելու լարվածության պարագայում գործողությունների մեջ չափազանց կարևոր գործառույթը զորահավաքային աշխատանքը։ Զինկոմիսարատները պետք է վիճակի լինեն, չէ՞, մեր քաղաքացիների հետ զորահավաքային ռեսուրսի հետ աշխատեն։ Ո՞նց եք կարծում, լարվածության ֆոնի վրա
Զին կոմիսարիատը դա կարողանալու է արժեք անել, թե չէ։ Վիգեն Սարգսյանի խոսքով ներքին անկայունությունը պետք է հարթել եւ առաջարկվել երկխոսությամբ, քննարկելով ու միասնաբար հաղթահարելով բոլոր դժվարությունները։ Նախարարի պաշտոնակատարի համոզմամբ այս իրավիճակից դուրս գալու ճանապարհը մեկն է՝ բանակցելը։ Ես ոչ թե համարում եմ, որ կա երկու ճանապարհ, ես համարում եմ, որ միևնույն է կա մի ճանապարհ պայմանավորվելու։ Խնդիրը մեկն է, այդ ճանապարհին մենք քանի սխալ կանենք, մինչև վերջնական պայմանավորվածության գալը։ Եվ այդ սխալները պետք է թույլ չտան։ Իսկ այդ սխալները թույլ չտալու համար պետք է շատ լարված իրավիճակում էմոցիոնալ քայլերից մի քիչ զերծ մնա։ Ստապ մտածել, հանգիստ մտածել։ Եվ նորից բանակի մասին պաշտոնության նախարարի պաշտոնակատարն անդրադարձավ վերջին շաբաթներին վիրտուալ տիրույթում պատտվող կեղծ լուրերին։ Այս օրերին սոցցանցերով ֆեյք օկտատերերը տարածում են ապատեղեկատվություն, որը վերաբերում է նաև զինված ուժերին, սահմանային լարվածությանն ու զինվորներին։ Վիգեն Սարգսյանը շեշտեց, որ դրանք հանրության շրջանում թյուր կարծիք են ձևավորում բանակի մասին, և երկրորդը, այդ տեղեկությունները կարող են զինծառայողների ծնողների մոտ անհանգստություն առաջացնել։ Սա անթույլատրելի է, հատկապես երբ իրականության հետ որևէ կապ չունի։ Ինքը ծնողի մոտ օբյեկտիվ սուբյեկտիվ վախեր է ձևավորում, ինքը բանակի մասին թյուր կարծիքներ է ձևավորում, ինքը ստեղծում է լարվածություն, երբեմն կոնկրետ զորամասում նշելով զորամաս, նշելով դեպք, որ այնտեղ չի եղել, բոլորը իրար սկսում են կասկածել։ Սա շատ վնասակար գործունեություն է։ Վիգեն Սարգսյանը վստահեցրեց, որ իշխանությունները պատրաստ են հավաքների կազմակերպիչների հետ քննարկել այն հարցերը, որոնք կարագացնեն Հայաստանի առաջընթացը։ Կառավարությունը պատրաստ է քննարկել ցանկացած ոլորտ բարեփոխելու և ավելի լավը դարձնելու հարցեր և ծրագրեր։ Դավիթ Դավթյան, Զինուշ։ Ներքաղաքական զարգացումների, սահմանային իրադրության վրա դրանց հնարավոր ազդեցության և մի շարք այլ թեմաների մասին Պաշտպանության նախարարի պաշտոնակատարը խոսել է նաև երեք Հայրենիքի Պաշտպանի վերականգնողական կենտրոն այցի ընթացքում։ Այստեղ վերջին սերնդի սարքավորումներն են ու ամենալավ պայմանները։ Հայրենիքի Պաշտպանի վերականգնողական կենտրոնում ապրիլյան քառորյա պատերազմի մասնակիցներն են ու մարտական գործողությունների ընթացքում վիրավորված տղաները։ Շաբաթն ավարտում են սպասված հյուրի հերթական այցով Վիգեն Սարգսյանը, հետևեց տղաների մարզումներին, ապակինման գործընթացին։ Զրույցը ճաշի սեղանի շուրջ է, վերականգնման փուլում գտնվող տղաների ու ապրիլյան քառորյա հերոսների մասնակցությամբ։ Երիտասարդների հարցերը տարաբնույթ են, ընդհանուր են հատկապես ներքաղաքական իրադարձ ություններին վերաբերող մտահոգությունները։ Ես շատ լավ հասկանում եմ, թե դուք այս օրերին ինչքան անհանգիստ եք, ինչքան մտահոգ եք, ինչքան տարբեր բան եք մտածում և ինչ հույզեր ունեք, որովհետև որևէ մեկին չի կարող անտարբեր թողնել վիճակը, երբ բազմաթիվ մարդիկ փողոցում են, բազմաթիվ մարդիկ խնդիր են հնչեցնում։ Այս օրերին շատ շատերն են փորձել այս միջավայրում հղումներ կատարել և սկսել են հայտնվել ամենատարբեր մարդիկ, որոնք կոչված են երևի ցույց տալու հրապարակում ներկա մարդկանց բազմազանությունը, ամբողջականությունը։ Ես մի վայրկյան անգամ չեմ կասկածում, որ հրապարակում կան ամենատարբեր մարդիկ, կան մարդիկ, որոնք իրոք սրտանց մտահոգ են և ուզում են, որ մեր երկիրը էլ ավելի լավը լինի, արագ զարգանա, խնդիրները լուծված լինեն, և դրա մեջ կարող են տեսնել ամենադժվար տարբեր խնդիրները, թե ինչի դա այդպես չի, սկսած անձերից, մինչև համակարգեր, մինչև տարիներով, տասնամյակներով կուտակված խնդիրներ։ Պաշտոնության նախարարի պաշտոնակատարն անդրադարձավ Երևանյան ցույցերին, երթերին ու հավաքներին, խոսելով հատկապես զինված ուժերի հետ որևէ կերպ առնչված բանախոսների ելույթների մասին։ Վիգեն Սարգսյանն անդրադարձավ նաև օրեր առաջ մայրաքաղաքային երթերին միացած զինծառայողների հանգամանքին, ինչը պարզապես անթույլատրելի էր։ Վստահ եմ, որ այնտեղ նաև կան մարդիկ, ովքեր ուղղակի առիթն են օգտագործում իրենց ցույց տալու, երբեմն ամենաթողության այսպիսի միջավայր վայելելու իրանց պատկերացմամբ։ Այս օրերին շատ աշարարկվում նաև ապրիլյան պատերազմը, շատ աշարարկվում ապրիլյանի մասնակիցների կարծիքը, անունը և այլն։ Ես չեմ ակնկալում, որ ապրիլյան պատերազմի բոլոր մասնակիցները որևէ հարցում պետք է միակարծիք լինեն։ Մենք ազատ երկիր ենք, մենք ազատ հասարակություն ենք, ամեն մարդ, այդ թվում ձեզանից յուրաքանչյուրը, բոլոր հարցերի մասին ունի արտահայտված կամ չարտահայտված ամենատարբեր պատկերացումները ու կարծիքները։ Ես վստահ եմ, որ հրապարակում կան ապրիլյանի մասնակից տղաներ, որոնք սրտանց տենց են մտածում և ոչ մի բան դրա մեջ չեմ տեսնում, բայց ես չեմ կարծում, որ ճիշտ է, որ դա պետք է առանձնացվի, ցույց դրվի, որ այստեղ
մեր ազգային հերոս Ռոբերտ Աբաջանի պապը, որը ինքը չի, որ այստեղ ապրիլյանի մասնակիցը, որը շատ լավ ծառայած տղա է, բայց ապրիլյանի հետ ուղղակի կապ չունի եւ խոսում է մի խմբի անունից, այստեղ է այսինչը, այստեղ է այսինչը եւ այլն։ Իմ համար այդ օրերին ամենամտահոգիչներից ու իրոք շատ բարդ հոգեբանորեն պահերից եղել է ամսի 23-ին մի խումբ զինվորականների միանալը այդ ցույցին, ոչ թե որովհետև այդ 100 կամ 200 հոգին որևէ բան էին փոխում թվի առումով կամ որևէ այլ առումով, իրանք փորձում էին օգտագործեին իրենց համազգեստով լինելու փաստը եւ իրանք փորձում էին հանրության վրա ներազդեցություն թողնել իրենց համազգեստով այնտեղ կանգնած լինելու անգամանքով։ Դա անթույլատրելի է, որովհետև այդ պարագայում առաջինը, ով դա կարա օգտագործի ու շարքի, դա միշտ պետությունն է, համազգեստով մարդուն ներգրավելով քաղաքական գործընթացների մեջ։ Նախարարի պաշտոնակատարն այս հանդիպմանը ևս մեկ անգամ արձանագրեց հակառակորդի ձորքերի տեղաշարժի ու կուտակումների փաստը, նշելով, որ դրանք շահարկողները չեն էլ կարող պատկերացնել հնարավոր վտանգների ու ոտնձգությունների մասին։ Մյուս կողմից, ադրբեջանական զինուժի ակտիվությունը նկատում ու արձանագրում են ոչ միայն հայկական բանակի սպաներն ու հրամանատարները, այլև ժամկետային զինծառայողները։ Մենք իրոք անցնում ենք մի փուլ, երբ ոչ միայն հակառակորդը, որի ծրագրերը ձեզ ավելի քան որևէ մեկին հայտնի է, դուք տեսել եք դրանք, վարկյան-վարկյան հաշվում է, թե որ պահն է ավելի հարմար իր խնդիրը լուծելու համար, և նոր չի հաշվում, միշտ է հաշվել, բայց հիմա շատ ի ցույց, շատ բաց դրված է այն խոցելիությունները, որոնք ինքը չի կարող չնկատել, սկսած այսօրվա ընթացիկ վիճակից մինչև անհրաժեշտության դեպքում զորահավաքի կազմակերպում։ Եվ երբ մենք հասարակությանը մեր պարտքին համաձայն հայտնեցինք, որ գիտեք, կուտակումներ կա առաջնագծում, նույնիսկ դա փորձեցին օգտագործել մեզ մեղադրելով, թե դա կեղծիք է եւ հատուկ արվում է հանրությանը վախեցնելու համար, դա իսպար պատկերացման բացակայություն է նրա, թե ինչ է բանակը եւ ինչպես կարա բանակի ողջ ղեկավար անձնակազմը ստորագրի մի հայտարարության տակ, որը իրականությանը չի համապատասխանում, եւ առաջի գծում կանգնած զինվորը տենում է, որ ենթադրենք կուտակում չկա, իսկ իր շտաբի պետը, պաշտպանության նախարարը ասում է, որ դիմացը հակառակորդի մոտ կուտակումները, շատ վտանգավոր է։ Ցավոք սրտի հիմա վտանգավոր է ոչ միայն առաջնագծի տեսակետից, այլ նաև վտանգավոր է պետականության ինստիտուտների տեսակետից, որովհետև եթե մենք պետք է սկսենք փողոցում որոշել, թե ում ենք ավելի հավան, եթե մենք պետք է փողոցում սկսենք որոշել, թե ով ինչ պաշտոն պետք է այս երկրում զբաղեցնի, կարծում եմ, դուք շատ լավ պատկերացնում եք, որ միշտ մարդ հավաքողից ավելի շատ մարդ հավաքող կլինի, լծակներ ունեցողից ավելի շատ լծակ ունեցող կլինի, միշտ կլինի մեկը, ով կփորձի նույն ձևով օրեր անց, շաբաթներ անց ապացուցի, որ չէ, իրավական իշխանությունը ինքն է, լեգիտիմ իշխանությունը ինքն է։ Այնուամենայնիվ, Հայաստանի եւ Արցախի զինված ուժերն ամեն րոպե հետևում են հակառակորդին ու պատրաստ են դիմակայել ցանկացած ոտնձգության։ Անդրադառնալով հանրապետության ներսում կատարվող իրադարձություններին, քաղաքական ու քաղաքացիական գործընթացներին, Վիգեն Սարգսյանն ընդգծեց, որ սահմանի պաշտպանությունը գլխավորն է եւ բանակի ղեկավարությունն ու ստորաբաժանումներն ամբողջ ուժով պահպանելու են հայկական երկու հանրապետությունների անվտանգությունը։ Դուք մի բան պետք է նաեւ վստակ իմանաք ու վստահ լինեք. Անկախ ամեն ինչից մեր զինված ուժերը պատրաստ են ու ցանկացած պահին կատարելու են իրենց խնդիրը, դրա մեջ որևէ կասկած լինել չի կարող։ Ես վստահ եմ, որ մեր յուրաքանչյուր զինծառայող շատ քաջ գիտակցում է այս պահի լրջությունը, վստահ եմ, որ նրանցից որևէ մեկը չի վարանի և չի անիսխալ, որի համար հետագայում իր սերունդներին, իր զավակներին, իր թոռներին պետք է ամանջելով պատմի։ Ուզում եմ, որ իմանաք, որ օրենքով և սահմանադրությամբ սահմանված կարգով այնքան ժամանակ, որքան մեր օրենսդրությամբ ենթադրվում է, որ ես պետք է կատարեմ պաշտպանության նախարարի պարտականությունները, այնուհետև եթե լինի որոշում, որ ես պետք է վերանշանակվեմ այդ պաշտոնում,
մինչև վերջի վարկյանը, օրենքով նախատեսված, գործելու եմ միմիայն 100% ծառայելու սկզբունքով, եւ որևէ մեկը, որևէ բազմություն մարդկանց, որևէ բարձր խոսացող մեկը չի կարա ինձ ստիպի իմ սահմանադրական պարտքը չկատարել կամ կատարել, թե այլ կերպ չի կարող լինել, որովհետև եթե ես տեղի տամ այդպիսի ճնշումների, դա նշանակում է, որ մեր առաջնագծում կանգնած զինվորը սպան եւս պետք է իրենց ազատություն տուն տան, որոշելու թե որ դեպքում արձագանքեն, որ դեպքում անպատասխան թողեն այս կամ այն վիճակն ու գործողությունը։ Հանդիպման ավարտին նախարարի պաշտոնակատարը վերականգնողական կենտրոնում բուժվող տղաներին մաղթեց արագապակինում, հույս հայտնելով, որ այս հաստատությունը չափազանց կարևոր է ոչ միայն մատուցվող ծառայություններով ու ժամանակակից սարքերով, այլև իր բովանդակությամբ ու ջեր միջավայրով, որտեղ բոլորն ընկերներ են, ծառայում են մեկ ընդհանուր նպատակի՝ պաշտպանել հայրենիքն ու նրա պաշտպաններին։ Դավիթ Դավթյան, Արթուր Ղարիբյան, Զինուժ։ Պատիվ ունեմ ծրագիր, որ ուսանողին տարկետման իրավունք է տրամադրում բարձրագույն ուսումնական հաստատությունում սովորելու ընթացքում և փոխհատուցում ուսման վարձը։ Հնարավորություն տալիս բուհական կրթությանը զուգահեռ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում զինվորական մասնագիտություն ձեռք բերել, ապահովելով ծառայողական բնակարանով։ Ստանալ լեյտենանտի կոչում և պարտադիր ժամկետային ծառայության փոխարեն 3 տարով ծառայության անցնել ազգային բանակում որպես սպա, ավելի քան 250,000 դրամ աշխատավարձով։ Ծառայության ընթացքում օգտվել զինծառայողների և նրանց ընտանիքների համար սահմանված բոլոր արտոնություններից։ Ընդ որում, պետությունը փոխհատուցում է ուսման վարձը նաև ծառայությունից հետո մագիստրատուրայում։ Պատիվ ունեմ փայլուն հնարավորություն ստանալ բարձրագույն կրթություն և պատվով կատարել հայրենիքի պաշտպանության առաքելությունը որպես հայոց բանակի սպա, ձեռք բերելով չափազանց կարևոր ղեկավարման փորձ ամբողջ կյանքի համար։ Պատիվ ունեմ, ամուր ապագան քո ձեռքերում։ Ցավալի էր արձանագրելը, բայց վերջին օրերին պաշտպանության նախարարության կողմից հնչեցված մտահոգությունները որոշակի առումով նաև շահարկումների առիթ հանդիսացան։ Գտնվեցին մարդիկ, որոնք կասկածի տակ էին առնում սահմանային լարվածության աճի և մասնավորապես հակառակորդի կողմից կենդանի ուժ և զինտեխնիկա կուտակելու մասին բանակի պնդումները, որոնք ի դեպ ուղեկցվում էին նաև հաստատող տեսանյութերով։ Այդուհանդերձ փաստն անհերքելի էր ներքաղաքական զարգացումների ֆոնին հակառակորդը կուտակել և հիմա էլ շարունակում է ուժեր կուտակել սահմանին։ Վերջին օրերին Հանրապետությունում ծավալված իրադարձություններն ու լարված մթնոլորտը ուղղակիորեն ազդեցին նաև սահմանային իրադրության վրա։ Ապրիլի 21-ից Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի զինատեսակներից ինտենսիվորեն սկսեց խախտել հրադադարի պահպանման ռեժիմը։ Բացի այդ, շփման գծի տարբեր հատվածներում նկատվեցին ադրբեջանական բանակի կենդանի ուժի և զինտեխնիկայի ակտիվ տեղաշարժեր, որոնց վերաբերյալ Արցախի պաշտպանության նախարարությունը նաև տեսագրություն հրապարակեց։ Այս տեսակրությունը հրապարակելու ժամեր անց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շփման գծում իր սադրանքները քողարկելու նպատակով տարածեց հաղորդագրություն, կեղծ և զանգվածային հուզումների ցանրության ուշադրությունը շեղող որակելով Արցախի պաշտպանության բանակի տեսակրությունը։ Բաքվի ռազմաքաղաքական ղեկավարության նմանօրինակ գործելավոճը լիովին սպասելի էր, սակայն նույնքան տրամաբանական չէր ու մտահոգիչ էին Երևանյան հավաքների ժամանակ ու համացանցում որոշ հայ օկտատերերի կողմից հնչող շահարկումները, որոնք կասկածի տակ էին դնում շփման գծում հակառակորդի կենդանի ուժի և զինտեխնիկայի կուտակումների ու տեղաշարժերի վերաբերյալ հրապարակված տեսակրության իսկությունը։ Այսօր հայտարարություն է տարածել պաշտպանության նախարարությունը։ Հայտարարության սկզբում նրանք նշել են, որ բանակը չի խառնվելու ներքին կյանքին։ Այնուհետև հետևում է մի շատ հետաքրքիր նախադասություն։ Մեզ որակում են որպես իշխանության զավթիչներ։ Մեզ ասելու են նկատի ունեն բոլորիս։ Ես ուզում եմ դիմել Վիգեն Սարգսյանին։
եք իսկում։ Ձեր գործը սահմաննա, սահմանը պահեք։ Ու չփորձեք սահմանը օգտագործել, դեռ որպես մեզ ճնշելու միջոց։ Այն, որ նմանօրինակ մտածողությունը չի տեղավորվում որևէ դրամաբանության մեջ, կասկածից վեր է։ Այդուհանդերձ միտումնավոր կամ ոչ, բայց հրապարակայնորեն կասկածներ հնչեցվեցին, որոնք փարատելու նպատակով ապրիլի 23-ին Արցախի պաշտպանության նախարարությունը հրապարակեց տեսակրություններ շփման գծում հակառակորդի ուժերի եւ միջոցների կուտակումների մասին, հանդես գալով նաեւ հայտարարությամբ։ Արցախի պաշտպանության նախարարությունը բոլոր հայ օգտատերերին եւ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին հորդորում է զերծ մնալ հանրապետության ռազմատեղեկատվական համակարգի կողմից տարածվող պաշտոնական տեղեկությունները կասկածի տակ դնելու եւ ըստ այդմ անհերատես ու վտանգավոր հետևանքներով հղի ապատեղեկատվություններ տարածելու հնարավոր գայթակղությունից, քանի որ այն կարող է խարխլել մեր համազգային զգոնությունը։ Գիտակցենք, որ այս չափազանց բախտորոշ ժամանակահատվածում մեզնից յուրաքանչյուրից պահանջվում է մեր գործողություններում լինել առավել քան պատասխանատու և քայլ կատարելուց առաջ մտածել հայրենիքի պաշտպանությունն անխոցելի պահելու մասին։ Եվ ահա արդեն մի քանի օր հայկական պաշտոնական աղբյուրներով հայտարարվող սահմանային լարվածությանն է անդրադարձել նաև ԵԱՀԿ Մինսկի խումբը, փաստացի հաստատելով հայկական կողմի պնդումները վերջին օրերին ադրբեջանական զինուժի սահմանային կուտակումների մասին։ Ընդգծելով հրադադարի ռեժիմի պահպանման խիստ կարևորությունը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմերին ուղված կոչը մեկն էր՝ անհապաղ միջոցներ ձեռնարկել լարվածությունը թույլատրելու ուղղությամբ և ծանր հրետանին առաջնակցից հեռու պահել։ Իրենց հայտարարության մեջ համանախագահները հույս են հայտնել, որ կվերսկսվեն ինտենսիվ բանակցությունները հակամարտությանը խաղաղ և տևական լուծում գտնելու համար։ Սակայն չնայած ԵԱՀԿ Մինսկի խմբի կոչերին, ադրբեջանական զինված ուժերի տեղաշարժերն առաջնակցում շարունակվում են մինչև օրս։ Այդ են փաստում ոչ միայն հետախուզության տվյալներ, այլև պաշտպանության բանակի կողմից բարբերաբար արվող տեսակրությունները։ Իհարկե կասկածից վեր է, որ հայկական զինուժը ունակ է դիմագրավել հակառակորդի ցանկացած ոտնձգության։ Այդուհանդերձ անհերքելի է, որ հայաստանյան ներքաղաքական գործընթացներն ուղիղ ազդեցություն են ունեցել սահմանային լարվածության վրա, ինչը մտահոգություն է առաջացրել նույնիսկ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների շրջանում։ Եվ հերքել այդ փաստը նշանակում է միտումնավոր կերպով թույլատրել հանրային զգոնությունը առաջնագծում տեղի ունեցող իրադարձությունների հանդեպ, ինչն ուղղակի անթույլատրելի է։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա բանակային անցուդարձին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Ապրիլի 25-ին Տավուշի մարզում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասենյակն անցկացրել է հայ-ադրբեջանական սահմանագոտու հերթական դիտարկումը։ Հայկական կողմից դիտարկումն իրականացրել են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնականներ Սայմոն Թիլերը, Միխայել Օլարուն եւ Օգնեն Յովիչը։ Դիտարկման ընթացքում գրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Բաղանեսի համայնքապետարանում կայացած բրիֆինգի ժամանակ էլ ԵԱՀԿ պաշտոնյաներին է ներկայացվել հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը, հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի հաղթման դեպքերի և առապելապես սահմանամերձ գյուղերի ու ճանապարհների ուղղությամբ արձակած կրակոցների վիճակագրությունը, որոնք խոչընդոտում են գյուղատնտեսական աշխատանքների իրականացմանը։ Շնորհակալություն հայտնելով ներկայացված տվյալների համար ԵԱՀԿ պաշտոնյաները նշել են, որ դրանք կներառեն իրենց զեկույցներում։ Երևանի քաղաքապետարանի եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության համատեղ նախաձեռնությամբ Երևանաբնակ ժամկետային զինծառայողների շուրջ 1700 ծնողներ հերթական անգամ հնարավորություն են ստացել այցելելու սահմանամերձորամասերում ծառայող իրենց ավակներին։ Երևանի հիմնադրման 2800-ամյակին ընթարած ծնողների ճանապարհում այս անգամ կազմակերպվել է Էրեբունի պատմահնագիտական արքելոց թանգարանի հարակից տարածքից։ Մինչ ավտոբուսների մեկնումը ծնողներին բարի ճանապարհ են մաղթել պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վիգեն Սարգսյանը եւ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը։ Զրուցել զինվորների ծնողների հետ, հետաքրքրվել նրանց տրամադրվածությամբ և ուզող հարցերով։ Առանձնակի կարևորելով ծրագրի կյանքի կոչումը, պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վիգեն Սարգսյանը նկատել է, որ այն անչափ կարևոր է առաջին հերթին առաջնագծում ծառայող զինվորների համար, ովքեր ծնողների հետ հանդիպումից հետո ավելի վստահ են դառնում, հավելելով, որ նմանօրինակ նախաձեռնություններն իսկապես նպաստում են հասարակության ու բանակի կապի ամրապնմանը։ Ապրիլի 21-ին լրացավ Արցախյան ազատամարտի նվիրյալ Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի ծննդյան 53-րդ տարեդարձը։ Այդ արդի հիշատակի եւ ոգեկոչման միջոցառում էր կազմակերպվել Երևանի նրա անունը կրող զբոսայգում։ Ներկաները ծաղիկներ են խոնարհել Թաթուլ Կրպեյանի կիսանդրու պատվանդանին՝ հարգանքի տուրք մատուցելով ազգային հերոսի հիշատակին։ Ազգային ազատագրական պայքարի նվիրյալն ու մեծ հայրենասերն իրապրած կարդ, բայց իմաստալից կյանքով սերունդերի համար իրավամբ հայրենիքին անմնացորդ նվիրվելու վառ օրինակ դարձավ հելոսաբար զոհվելով 1991 թվականի ապրիլի 30-ին։
Քաջարի հայորդիներից ևս մեկը, ով Արցախյան ազատամարտի տարիներին շատերի պես զենք վերցրեց եւ մեկնեց ռազմաճակատ պաշտպանելու հայրենիքը, ապրիլի 21-ին լրացավ Արցախի հերոս Վահագն Վարդևանյանի զոհվելու 24-րդ տարելիցը։ Այդ օրը Եռավելուր զինվորական պանթեոնում էին մեկտեղվել նրա հարազատները, ազատամարտիկները, հարգելու հերոսի հիշատակը եւ արժեւորելու նրա սխրանքը։ Չնայած ներքաղաքական իրադրության լարմանը, բանակն ապրում է իր բնականոն ռիթմով, վստահորեն իրականացնելով ամենակարևոր առաքելությունը՝ հայրենիքի պաշտպանությունը։ Զինվորներն ու հատկապես սահմանին կանգնած տղաները զգոն են, վերահսկում են իրավիճակը ու պատրաստ ամեն պահի կանխել հակառակորդի ցանկացած ոտնձգություն։ Հովհաննես Պարաշյանն է պատմում զորամասային կյանքի ու մարտական դիրքերի շուրջօրյա հերթապահության մասին։ Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտու հատվածներից մեկն է, ինչպես հայ-ադրբեջանական պետական սահմանի ամբողջ երկայնքով, այնպես էլ այստեղ ծառայությունը մշտարթուն է համակարգված։ Յուրաքանչյուրն իր տեղում է ուշի ուշով հետևելով սահմանի իրեն վստահված հատվածը։ Դիրքում հանգիստ է լուսաբացը խաղաղ, սակայն այս հանգամանքը երբեք չի թուլացնում անձնակազմի զգոնությունը։ Դիրքապահների մեծ մասն այստեղ պայմանագրայիններ են, փորձառու, դիպուկ, հակառակորդի վարքին ու հնարավոր արկածախնդրությունների բնույթին քաջատեղյակ։ Լիարժեք պատրաստ ենք, որովհետև ստեղ բոլորս էլ անցել ենք ծառայություն, ժամկետային ծառայության անցել ենք, ունենք փորձ, տիրապետում ենք զենքին, տիրապետում ենք մեր գործին, մեր դիմաց դրված պարտականություններին։ Մանուկ Մանուկյանն արդեն երկար տարիներ է, ինչ պայմանագրային հիմունքով սահմանային զորամասում է ծառայում, մարտական հերթապահություն իրականացնում։ Օրեր առաջ է սիրած աղջիկը հետ նշանադրվել ու հենց հաջորդ առավոտյան դիրքեր բարձրացել։ Այդ մասին հպարտությամբ է բարձրաձայնում, ընդգծելով՝ մարտական հերթապահությունը չափազանց պատասխանատու գործ է, որն առաջնահերթ պետք է կատարել սիրով ու նվիրումով։ Եթե դու մտածում ես, որ ինչի համար ես գտնվում այստեղ, մի կողմ դնես որպես գործ այդ տարբերակը, հպարտորեն կկատարես քո աշխատանքը, որ կատարում ես մարտական հերթապահություն ու անվտանգությունն ես ապահովում քո հայ ազգի։ Մարտական ծառայության եւ անվտանգության կանոնների հրահանգավորումը հենակետում կարևոր ու մշտական գործընթաց է։ Յուրաքանչյուր հերթափոխից առաջ եւ հետո, ըստ սահմանված կարգի գրանցվում, վերադասին են զեկուցվում հակառակորդի շարժի ու հրադադարի խախտման դեպքերի մասին տեղեկությունները։ Այս ամենի զուգահեռ դիրքերում ամենօրյա մարզումներ են անցկացվում, ամրապնդելով զինանձնակազմի հմտությունները։ Հենակետում ուսումնական տագնա։ Ներդրատովարիչյանը պատրաստ է մարտի։ Վերջին շրջանում կալ արվածություն հակառակորդի հետ շփման սահմանագծում, կան հրադադարի խախտումներ որոշակի, սակայն դրանք ստանում են արժանի պատասխան։ Մեր զինծառայողները ամբողջությամբ տիրապետում են ստեղծված իրավիճակին եւ պատրաստ են մարտական քննքի կատարման։ Առաջնագիծը մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների համար դարձել է առավել անվտանգ շնորհիվ լրակահավորման կատարված մեծածավալ ամրաշինական ու ինժեներական աշխատանքների։ Հենակետը վերազինվել է, հագեցվել տեխնիկական ժամանակակից միջոցներով։ Այս ամենի շնորհիվ էլ հակառակորդի շարժը մշտապես նկատելի է, զսպող մեխանիզմներն էլ առավել արդյունավետ։ Բոլոր դիրքերը ապահովում են ժամանակակից կապի միջոցներով, հեռադիտակներով, գիշերային տեսանելիության սարքերով։ Այստեղ դիրքերում բոլորը տարբեր ընտանիքներից են, բնավորության տարբեր գծերով, տարբեր նախասիրություններով ու տարիքային անհավասարությամբ, սակայն հավասար է բոլորի պարտքը, առաքելությունն ու նվիրումը, այն է հայրենի հողը պահելը, շեշտում են սահման պահող տղաները։ Ազգիս հանդեպ պարտքս եմ կատարում, այդ իմ պարտքն է, սիրում եմ իմ աշխատանքը, որպես հայրենասեր, որպես հայրենիքին նվիրված զինվոր ու մեր ծառայող բոլոր մեր համասարայակից ընկերները, ամեն մեկն էլ այդ ամեն ինչը զգում է։ Սերժանտ Հովանիսյանը նաև նշում է, դիրքում անձնակազմը ընտանիքի պես է, 14 օր շարունակ միասին մի կացարան են կիսում, նույն վտանգին դիմակայում, միասնաբար հաղթահարելով նաև դժվարությունները, ու հենց սա է չգրված խրամատային ճշմարտությունը, հարկեղած դեպքում լրացնել մեկը մյուսին, հանուն ամենակարևորի խաղաղության։ Մտնելուրտը շատ ընտանեկան է, շատ ջերմ է, մտնելուրտի վերաբերյալ ես թվում է խոսքերն ավելորդ են, որովհետև 14 օր դիրքերում 14 օր տունը, ու այդ ընտանեկան միջավայրը ոնց որ տանից է փոխանցվում ստեղ, նույնն էլ ստեղից տունը տեղափոխում։ Դիրքերն ամուր են, անսասան ու սա միայն ամենօրյա աշխատանքի արդյունքը չէ։ Առաջնագծում հարաբերական խաղաղության պահպանման լավագույն երաշխավորը կարգապահությունն ու միասնությունն են, անհրաժեշտության դեպքում միասնաբար էլ գործելու և մարտական առաջադրանքը լիարժեք ու անվտանգ կատարելու համար։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։
Ես Արմենն եմ։ Առաջարկող զինծառայության ծրագրերից ընտրել եմ ես եմ տարբերակը։ Ինչու՞։ Շատ պարզ։ Որովհետև ես ծառայում եմ ոչ թե 2, այլ 3 տարի։ Առաջին հայացքից դա էական տարբերություն է, ծառայել 12 ամիս ավելի, բայց առաջին 5 ամիսներ ուսումնական փուլում անցկացնելուց հետո զինվորական ծառայության մնացած 31 ամիսներից 7-ը ես անցկացնում եմ տանը, օգտվելով 2+1+1 ձևաչափից. 2 շաբաթ մարտական հերթապահության մեջ, 1 շաբաթ տանը, եւս 1 շաբաթ զորամասում։ Ամեն ամիս տուն մեկնելիս ես որևէ մեկին հոգս չեմ պատճառում։ Քանի որ ամեն անգամ որպես արցակուրտային գումար ես տանում եմ 35000 դրամ ճանապարհի եւ տանը գտնվելու ընթացքում գրպանի ծախսերի համար։ Իմ ծառայությունն էապես տարբերվում է իր բնույթով ու բովանդակությամբ։ Ես ոչ միայն կատարում եմ հայրենիքի պաշտպանության սրբազան պարտավորությունը, այլև անում եմ իմ սեփական ապագան կերտելու առաջին ու չափազանց կարևոր քայլերը։ Իմ տարիքում դա արդեն մեծ ձեռքբերում է։ Ծառայության ավարտին իմ հաշվին փոխանցվում է 5 միլիոն դրամ, որը ես կարող եմ օգտագործել պետության կողմից առաջարկվող 3 ծրագրերով. վճարել կրթության համար, փոքր գյուղատնտեսական բիզնես սկսել կամ կատարել բնակարան ձեռք բերելու առաջին կարևոր քայլը։ Եվ գլխավորը, մեկնելով զինվորական ծառայության, ես խորապես գիտակցված ընտրություն եմ կատարում։ Հայրենիքը, երկիրը, ընտանիքս, ընկերներս եւ այն ամենը, ինչ սիրում եմ, սկսվում է սահմանից։ Եվ այդ սահմանը պահողը հենց ես եմ։ Այս շաբաթ լրացավ Հայոց ցեղասպանության հերթական տարելիցը ապրիլի 24-ը Հայոց մեծ եղեռնի սրբադասված նահատակների հիշատակի օրն է։ Այդ օրը ծիծեռնակաբերդի բարձունքն ավանդապար բազմամարդ է լինում, այս տարին նույնպես բացառություն չէր։ 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը հարգելու համար պաշտոնական նախարարի պաշտոնակատարի գլխավորությամբ ցեղասպանության հուշահամալիրում էր նաև բանակի ամբողջ ղեկավար կազմը, սպաներ ու զինծառայողներ։ Ներսես Իվանյանի անդրադարձը։ Ազար 1915 թվականին երիտ թուրքերի նախաձեռնած հայերի ցեղասպանության ընթացքում գերեվարվեցին եւ սպանվեցին շուրջ 1.5 միլիոն հայեր։ Միլիոնավոր հայեր դարձան վտարանդի։ Թուրք հրոսակների գործած վայրագություններից 6 տարի անց 1921 թվականին Գևորգ 5-րդ Վեհապարի կոնդակով ապրիլի 24-ը հրճակվեց անմեղ նահատակների հիշատակման օր։ Սակայն Թուրքիայի եւ Խորհրդային Միության ջերմ հարաբերություններով պայմանավորված Սովետական Հայաստանում խստագույնս արգելված էր անգամ հիշատակել մեծ եղեռնի մասին։ Ցեղասպանության թեմաներին որոշ չափով դիլատրվեց անդրադառնալ 50 տարի անց միայն, երբ Հայաստանի Կենտկոմի ղեկավարությունը ստանձնեց Յակով Զորաբյանը։ Վերջինիս նախաձեռնությամբ 1967 թվականին ծիծեռնակաբերդի բարձունքում կառուցվեց ցեղասպանության նահատակների հիշատակը ավերժացնող հուշակոթողը։ Հայաստանի 3-րդ հանրապետության տարիներին հուշահամալիրը լրացվեց եւ ամբողջացվեց ցեղասպանությանը վերաբերող գիտական եւ փաստավավերագրական աշխատանքները կոորդինացնող Նորակառույց թանգարան ինստիտուտը։ Տասնյակ նոր պետություններ ընդունեցին եւ ճանաչեցին հայերի ցեղասպանությունը։ Այդ մասին բացահայտ խոսեց Ռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինը։ Ես ա կոլպիտո իլ վոստրո պոպոլո արմենո։ Մեծ եղեռնի անմեղ նահատակների հիշատակի պահպանման եւ ցեղասպանությունների կանխարգելման նպատակով իրականացված կարևորագույն նախաձեռնություններից մեկը դարձավ Ավրորա մրցանակաբաշխությունը։ Մրցանակաբաշխության նպատակն է մեծարել մերօրյա հերոսներին այն բացառիկ գործունեության համար, որ նրանք ծավալել են հանուն մարդկային կյանքի պահպանման։ Մրցանակաբաշխության անցած տարվա հաղթողը դարձավ Նուբայլերներում աշխատող բժիշկ Թոմ Քատինը։ Նրա մասնակցությունը Ավրորա մրցանակաբաշխությանը հնարավոր դարձավ շնորհիվ 3 հայ բժիշկների, որոնցից 2-ը զինվորականներ էին։ Նրանք առանց վարանելու ու մեծ պատրաստականությամբ մեկնեցին Սուդան, այդ ժամանակատվածում փոխարինելու բժիշկ Թոմին եւ մասնակից դառնալու նրա բացառիկ մարդասիրական առաքելությանը։ Ուժենք, ուժենք ես։ Փորձառություն ունեի երեխաների վիրահատելու, մանկական վիրաբույժ չեմ, բայց պետք է վիրահատես, չես կարող ասել ես չեմ վիրահատել, ես չեմ կարող վիրահատել, դա չի ընդունվի հաստատ։ Առթեղավ երկու երեխայի վիրահատելու, պարկասոնը նորմալ անցավ։ Ծանր վիրահատություններ են ունեցել, զուտի մասնագիտական թոքերի առումով, գինեկոլոգիական առումով, մի հիվանդ ընդհանրապես ծայրեղ
արդեն մի անգամ վիրահատված ոչ վիրահատվելի գնահատված էր, որն ասում էր վերջում կյանքը փրկելու համար երցեցինք վիրահատություն, փառք Աստծո, ամեն շատ լավ ստացվեց։ Թոմ Քաթինեին փոխարինելը հեշտ գործ չի եղել։ Ռազմական վիրաբույժները խոստովանում են, Նուբայլերներում բժշկական ծառայությունը զգալիորեն հեռու է բուժօգնության վերաբերյալ ներկայիս պատկերացումներից։ Հայ բժիշկները շուրջ մեկ ամիս ապրել և գործել են արտակարգ ռեժիմով, որոշ վիրահատություններ կատարել են առաջին անգամ ու առանց վիրաբուժական հատուկ գործիքների։ Հիպոկրատի երթմանը հավատարիմ՝ օրը գիշեր փրկել են մարդկային բազմաթիվ կյանքեր։ Հոսպիտալում խոսում էին անգլերեն, շփումը ստացվում էր, բայց պացիենտներ կար, որոնք անգլերեն չէին խոսում, այդ պահին այդ աշխատողներից չկար։ Հետո հասկանում էին, չեմ ես անգլերեն խոսում, ինքը անգլերեն չի հասկանում, ես սկսում եմ իր գյուղի բարբարով խոսել։ Ու մի անգամ սկսում ենք իրար հասկանալ։ Այս շաբաթ, ապրիլի 24-ին, լրացավ մեծ եղեռնի 103-րդ տարելիցը, ինչպես և ամեն տարի, ծիծեռնակաբերդի ծառուղին լի էր հուշակոթող բարձրացող մարդկանցով։ Անկախ տարիքից ու մասնագիտությունից, բոլորը իրենց պարքն էին համարում մեկ անգամ ևս անցնելու այս ծառուղով և հայացքն ուղղելով Արարատին հավաստել. «Ոչինչ և ոչ ոք մոռացված չէ, մենք եղել և մնում ենք պահանջատեր»։ Սա պարտավորություն, հա, արգանք է, քիչ նաև իշխանություն։ Յուրաքանչյուրը ուղղակի պարտավոր է հիշելու իր անցյալը, եթե ուզում են ապագա։ Այս հիշատակը շատ կարևոր է, մեզ ուժ է տալիս մեզ։ Մարդկային հոց բազմության մեջ քիչ չէին նաև ցեղասպանության ու բռնությունների արդյունքում վտարանդի դարձած աշխարհասփյուռ հայերը։ Սուրիայից եկել են։ Զավակների հետ միասին նրանք եկել էին վկայելու, անկախ բնակության վայրից, իրենք Հայաստանի անբաժան մասն են։ Մեծ եղեռնի անմեղ նահատակների հիշատակման օրը խոնարհվեցին հազարավոր ծաղիկներ և ծաղկեփսակներ։ Հայ առաքելական եկեղեցին մատուցեց ցեղասպանության սրբադասված նահատակների բարեխոսության կարգ։ Ամենակարևորը սակայն, և դա առանձնահատուկ ընդգծում էին մեր զրուցակիցները, սքո և հիշատակման օրվա փոխարեն, ապրիլի 24-ը այսուհետ ընկալվում և ընդունվում է առավելապես որպես ազգային միասնության ու հայրենիքի պաշտպանության կարևորման օր։ Այսօր պետք է ազգը մեծ, փոքր, կին, տղամարդ, աղջիկ, տղա չնայի, մենք բոլորս զինվոր ենք, բոլորս, եթե ես չգնամ այս տարիքում, սրանով են նայելու։ Ես որ մեծանամ դառնալու եմ զինվոր, այլ չեմ ելտա, որ այդպիսի բան լինի։ Ներսես Սիվանյան, Անդրանիկ Արթենյան, Արթուր Ղարիբյան, Զինուժ։ Հայկական բանակի անպարտելիության բանաձևը միայն սպառազինությունն ու ռազմական տեխնիկան չեն։ Առանցքային գործոնը մարդն է, հայրենիքի պաշտպանը մարդը, որը կրում է զինվորականի հպարտ կոչումը։ Ընդ որում բանակը շատերի համար նաև անձնական երջանկության հարթակ է։ Մեր հաջորդ ռեպորտաժը յուրահատուկ է, քանի որ պատմում է զինվորականների մասին, որոնց բանակը նաև միավորել է։ Նաիրա Համբարձումյանն է պատմում զինվորական զույգերի մասին։ Սեր առաջին հայացքից, այն էլ ծառայողական ավտոբուսում, զինվորական ամուսին ունենալու տարիների երազանք և արդեն տարիների իրականություն։ Աշխատավայրում ծառայակիցներ, տանն ամուսիններ, մեր հերոսները միակարծիք են, միասին անցկացրած տարիներն ամրապնդվել են նաև զինվորական ծառայության շնորհիվ։ Զինվորական ամուսիններին ավելի հեշտ ու ավելի կարճ ժամանակում է հաջողվում միմյանց նկատմամբ փոխվստահության ու փոխըմբռնման հասնել։ Ընտանեկան առօրյան բնավորություն դարձած կարգ ու կանոնի շնորհիվ առավել կազմակերպված է ծնողների հաճախակի ու երկար բացակայության պայմաններում երեխաներն առավել ինքնուրույն են մեծանում, ազգի, հայրենիքի, պետության ու բանակի շուրջ ավելի հստակ ու ընդգծված պատկերացումներով։ Իմ ու Հայկի սիրավեպը զինծառայողական է եղել, ես սպայ եմ եղել նոր լեյտենանտ ստացած, իսկ Հայկը բարձրագույն կրթությունն ավարտած ավակոչմով ժամկետային զինծառայող էր։ Առաջին անգամ հանդիպել ենք ծառայողական ավտոբուսում,
ու սիրահարվել ենք, ամուսնացել ենք, 15 տարի անցել է, արդեն 3 երեխա ունենք։ Կար մի ծառայական ժամանակահատված, որ Արմեն ինձանից կոչումով բարձր էր։ Ճիշտ է, մեկ-մեկ հումորային տեսքով, հումորային ձևով անդադար ոնց որ հիշացներ այդ, որ ես կոչումով բարձր եմ, ոնց որ իմ ասածը պետք է լինի։ Հա, ու դա ինձ ավելի շատ ոնց որ ճիշտ է, ես հումորով էի վերաբերվում, բայց ներքուս ոնց որ մտածել որ պիտի այնպես անեմ, որ ես անցնեմ իրանից, վերջը պիտի անցնեմ մի օր, թե չէ։ Ու դա ինձ ավելի շատ ստիմուլ էր տալի առաջ գնալու, ավելի լավ ծառայելու, որ ինձ առաջ տանեմ, որ ես կարողանամ կոչումով բարձրանամ։ Եվ 10 տարի չարչարվելուց հետո վերջապես ես բարձրացա այդ իրանից, անցա այդ կոչումով։ Արմինեն Երևանի կայազորային հոսպիտալի կադրերի եւ համալրման բաժանմունքի պետն է։ Ամուսինը զինված ուժերի ռադիացիոն, քիմիական, կենսաբանական պաշտպանության զորքերի վարչության անվտանգության ապահովման բաժնի ավագ սպա է։ Ինչպես է հաջողվում համատեղել ծառայողական ծանր առօրյան ու ընտանիքի հոգսերը։ Արմինեի սպա լինելը շատ մեծ դերակատար է եւ երեխեքի դաստիարակության հարցում եւ այլ շփումներում մարդկանց ինքնահաստատվելու համար շատ կարեւոր դեր ախաղաց է։ Լինում է դեպքեր, երբ նույնիսկ առավոտյան գնալիս չեմ հասնում ճաշ պատրաստեմ, բայց հանգիստ եմ, գիտեմ, որ հատկապես միշտ աղջիկս խոհանոցի հետ մեծ սեր ունի, դա կարողանում է կազմակերպել, մեզն էլ մյուս բոլոր կազմակերպչական հարցերը, վտանգավոր բաներից հեռու պահել մյուս երկուսին։ Տիկին Լիանան էլ զինված ուժերի զորամասերից մեկի բուշկետի բուժակն է, իսկ ամուսինը պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության վարչության միջազգային ռազմական համագործակցության բաժնի պետ է։ Զինվորական բժշկի հագեցած աշխատանքային օրվան զուգահեռ անհրաժեշտ է հոգալ կենցաղային հոգսերը, եւ չնայած որ ծառայության բնույթից ելնելով պարոն գնդապետն հաճախ է լինում արտերկրում, տանը եղած ժամանակ այդ հարցում եւս իր մարտական ընկեր դարձած կնոջ լավագույն օգնականն է։ Բարեկամներից մեկի խնջիկի ժամանակ ապագա ամուսնուս հանդիպել եմ, զինվորական համազգեստի հանդեպ համակրանք եմ ունեցել եւ ցանկացել եմ, որ զինվորական ամուսին ունենամ։ Սկզնական ժամանակ չեմ իմացել, որ ամուսինը զինվորական է եղել, երրորդ հանդիպման ժամանակ նոր արդեն զինվորական համազգեստով տեսել եմ եւ կյանքս կապել եմ իրեն հետ։ Պարոն Զաքարյանը խոստովանում է, ծառայությունը հեշտ բան չէ եւ ամեն ինչ է, որ կարող է հասկանալ ու ընդունել ամուսնու ծառայողական առօրյայից բխող ու ընտանեկան մտնոլորտի վրա անմիջականորեն ազդող զանազան խնդիրները, սակայն երբ ամուսինները միասին են ծառայում, փոխմբռնումն ու միմյանց հանդեպ վստահությունն ավելի է մեծանում։ Վանակն ինքը տարիների ընթացքում Զաքարյանների ընտանիքի մի մասն է դարձել, ազգային բանակի տարեդարձի օրն ընտանեկան ամենասիրված տոներից մեկը։ Պետական այն տոները, որոնք կան, հիմնականում մեր ընտանիքում դա ամեն անգամ նախապատրաստում ենք այդ տոներին, դե կինս նախապատրաստում է եւ սեղանը, եւ հարևանները եւ հյուրերը գալի մասնակցում են այդ բոլոր տոներին։ Տիկին Ազգանուշը մասնագիտությամբ դաշնակահար խմբավար է, սակայն ամենից առաջ ինքն իրեն կարողացել է ապացուցել, որ կարող է նաև օրինակելի զինծառայող լինել։ Տարիներ առաջ, երբ պատրաստվում էր աշխատանքի ընդունվել երաժշտական դպրոցում, զինծառայող ամուսնու առաջարկով աշխատանքի է անցնում զորամասում, իբրև ծառայողներից մեկին ժամանակավորապես փոխարինող։ Այսօր արդեն մեծագույն հպարտությամբ է հիշում անցած 11 տարիները, որոնք նվիրվել են զինվորական ծառայությանը։ Երևի թե ես որպեսի ավելի ներդաշնակ դառնամ իմ ամուսնուն, պետք էր որ ես նաև ապրեի իր այդ զինվորական կյանքով։ Ինձ թվում է դա ստիպեց, որպեսի ես հետ չվերադառնամ, որտեղ ես նաև այնտեղ եւ իրեն գտա, եւ մեր միասին ոնց որ ավելի մերվեցինք, սերտվեցինք իրար հետ, այսպես ասած։ Պարոն Սուջյանը պաշտպանության նախարարության կադրերի եւ ռազմական կրթության վարչության կադրերի պատրաստման բաժնի պետն է։ Խոստովանում է, երիտասարդ տարիների շատ կարծրատիպեր ժամանակի ընթացքում վերանայվել են, նպաստել է նաև Տիկին Ազգանուշի կնոջ տեսակը եւ ծառայության ընթացքում դրսեւորած բարձր որակները։ Երիտասարդ տարիներին նախքան ամուսնանալս չեմ պատկերացրել, թե ինչպես կարող է կինը աշխատել եւ նամանավանդ զորամասային օղակում որպես զինծառայող։ Սակայն ամուսնանալուց հետո որոշակի փոփոխություններ եղան իմ աշխարհայացքում, դա պայմանավորված էր նաեւ կնոջս անձով, լավ ճանաչելով եւ հասկանալով նրան։
Ուժերի անմնացորդ ներդրում սիրելի աշխատանքում կլինի դա ծառայություն, ուսում թե նախասիրություն։ Սա Սուջյանների ընտանիքում սկզբունք է։ Վկայությունն ընտանիքի անդամների բազմաթիվ պարգևներն են՝ ծնողների գերատեսչական մեդալներից մինչև երեխաների սպորտային ու մշակութային ձեռքբերումներ։ Թեպետ ծառայողական երբեմն չափազանց գերհագեցած առօրյան հնարավորություն չի տվել վայելելու երեխաների մանկությունը, Տիկին Ազգանուշը վստահ է, որ երեխաների դաստիարակությունն ամենևին էլ չի տուժել։ Ընդհակառակը, դա ստիպել է, որ մեր երեխաները մեծանան ինքնուրույն, ավելի լուրջ վերաբերվեն կյանքի ավելի կարևոր հարցերին, բանակին, ընտանիքին, ուսմանը։ Պարոն Սուջյանը համատեղությամբ դասավանդում է նաև Երևանի Պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետում։ Բազմաթիվ գիտական ուսումնասիրությունների ու հոդվածների հեղինակ է։ Վստահություն է հայտնում, որ որքան զբաղված է մարդն, այնքան ավելի շատ է հասցնում։ Առօրյան ճիշտ կազմակերպելու պարագայում կարելի է ժամանակ գտնել և աշխատանքի, և երեխաների հետ շփվելու, նույնիսկ ճամփորդելու համար։ Ամեն բան լավ ու գեղեցիկ է ստացվում, երբ ընտանիքում իշխում են սերն ու հարգանքը, երբ կարողանում են ուրախանալ միմյանց հաջողություններով, տարել միմյանց ցանկացած հարցում։ Ընտանիքում բնականաբար առաջանում են խնդիրներ կապված նրա հետ, որ ծառայության մեջ է, աշխատում է եւ ամեն ինչ չէ, որ ժամանակին ստացվում է, բայց այնինչ ստացվում է, այնինչ անում է, լինում է շատ հաջողված եւ Փառք Աստծո եւ ես եւ երեխաներս այդ առումով որևէ դժգոհություն եւ խնդիրներ չունենք։ Ահա այսպես են ապրում զինվորական ընտանիքներում, ազգային բանակն ընտանիքի անդամ դարձրած, տարիներ շարունակ հպարտանալով եւ ուրախանալով նրա ձեռքբերումներով, մտահոգվելով վաղվա օրվա խնդիրներով ու ամեն օր, ամեն ժամ եւս մի ներդրում ունենալու ձգտումով։ Նաերա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Վոլոդիա Տեր Աստվածատրյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Եթերում զինուժներ, շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մեր էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։